Դուք դիտում եք զինուժի հատուկ թողարկումը, բարի երեկո, ես Զարուհի Ռշտունին եմ, Արցախյան պատերազմի 15-րդ օրվա գլխավոր թեմաները նախամարոտ։ Պատերազմի 15-րդ և չկայացած հրադադարի երկրորդ օրը թշնամին շարունակում են նենգաբար խախտել Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունը և անհամաչափ հակահարված ստանում։ Եվս մեկ փաստ Արցախում հայերի դեմ կրվող ջիհադական գրոհայինների մասին զինուժի բացառիկ տեսանյութը։ Միջազգային կողմ արձագան Ադրբեջան-Թուրքիա տանդեմին աշխարհում ավելի ու ավելի բարձր են հնչում Ալիև-Էրդողան տխրահրճակ զույգին բախարակող ձայները։ Եվ ինչ իրավիճակ է տիրում Հադրութի շրջանում զինուժի նկարանող խմբի արձանագրած բացառիկ կադրերը։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմն Արցախի դեմ շարունակվում է Մոսկվայում ձեռք բերված հրադադարի պայմանավորվածությունը, Բաքվի ռազմաքաղաքական ղեկավարությունը խախտում է արդեն 2 օր, աշխարհի աչքի առաջի ցույց դնելով, թե քանի գրոշարժի իր ստորագրությունն ու խոսքը, որ չի հարգում սեփական զինվորներին նրանց անթաղ մարմինները հավաքելու ցանկության նշույլ անգամ ցույց տալով։ Խաղաղ բնակավայրերը հրթիռակոծելու Ադրբեջանի զինված ուժերի գործողություններին ի պատասխան Արցախի պաշտպանության բանակը հայտարարել է, եթե հակառակորդը շարունակի խախտել հումանիտար հրադադարի ռեժիմը և դիմի նախահարձակ գործողությունների, պաշտպանության բանակի պատասխանը լինելու է անհամաչափ կոշտ։ Արցախյան պատերազմի 15-րդ և հրադադարի 2-րդ օրվա քրոնիկոնը մեր տեսանյութում։ Հոկտեմբերի 10-ին և 11-ին Ադրբեջանը շարունակել է հրթիռ հրետանային հարվածներ հասցնել Արցախի խաղաղ բնակավայրերին, թիրախավորելով քաղաքացիական ենթակառուցվածքներն ու խաղաղ բնակչությանը։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակը հայտարարել է, որ հավատարիմ է հումանիտար հրադադարի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությանը, և եթե Ադրբեջանը շարունակի խախտել հումանիտար հրադադարի ռեժիմը և դիմի նախահարձակ գործողությունների, հայկական բանակի պատասխանը լինելու է անհամաչափ կոշտ։ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանեսյանն էլ ահազանգել է, որ Թուրքիան և Իսրայելը հումանիտար բեռների քողի տակ ինտենսիվորեն Ադրբեջան են ուղարկում հարվածային անօթաչու թռչող սարքեր, և նշել, որ թուրքական օդուժի օթային ղեկավարման կետերը, որոնք թռչում են Թուրքիայի օթային տարածքում, ղեկավարում են ադրբեջանական օդուժի կազմում գործող թուրքական անօթաչու թռչող սարքերին։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարել է, որ հոկտեմբերի 11-ի առավոտյան իրավիճակն առաջնագծում համեմատաբար հանգիստ է եղել։ Արայք Հարությունյանը նաև նշել է, որ Ադրբեջանի իշխանություններն անտարբեր են իրենց դիակների զոհվածների նկատմամբ։ Սա հերթական Ադրբեջանի իշխանությունների վերաբերմունքն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Իր հայրենակիցների, իր ազգի, իր ժողովրդի ներկայացուցիչների, դիակների փոխանակման առումով, որ գտնում են առաջնագծումից օրերի ընթացքում ինքը մեծ աղետ է դառնալու։ Դուք պատկերացրեք, հարյուրավոր դիակներ թողած առաջնագծում անտարբեր է այդ իշխանությունը, անտարբեր է ոչ միայն ժողովրդի կյանքի, այլ անտարբեր է իր դիակների, իր զոհվածների, իր չակերտավոր հերոսների, որոնք գնացել են իր հրամանով ինչ որ առաջադրանք կատարել, անտարբեր են, այո, այդպիսի իշխանություն ունեն։ Սակայն մինչ այդ գիշերն Արցախի մայրաքաղաքում դարձյալ հայտարարվել է օթային տագնապ, այդ ընթացքում թշնամին հարվածել է Ստեփանակերտի ծայրամասային թաղամասերից մեկի վրա, ինչի հետևանքով ամբողջությամբ ավերվել է մեկ առանձնատուն, այրվել հարևանությամբ գտնվող տնտեսական նշանակության մեկ շինություն, վնասվել են մոտակա ենթակառուցվածքները, վիրավորներ բարեբախտաբար չկան, հայտնում են Արցախի Հանրապետությունից։
Եվ երեկոյան հյուսիսարևելյան ուղությամբ ճշնամական ուժերը ձեռնարկել են հարցակողական գործողություններ։ Հայկական ստորաբաժանումները կասեցրել են ճշնամական ուժերի հարցակման փորձը, խոցելով վերջինիս 2 զրահատեխնիկա և պատճառելով մեծ քանակությամբ մարդկային կորուստներ։ Զարուհի Ռշտունի, Զինուժ։ Արցախում հայերի դեմ կրվող ծայրահեղական գրոհայինների մասին փաստեր հրապարակվեցին պատերազմի առաջին իսկ օրերից։ Այդ մասին խոսեցին Ֆրանսիայի և Սիրիայի նախագահները, Միացյալ Նահանգների պաշտպանական գերատեսչությունն ու Ռուսաստանի ազգային անվտանգության ծառայության տնօրենը։ Ահաբեկիչների ներգրավվածության մասին գրեցին նաև համաշխարհային առաջատար լրատվամիջոցները։ Սակայն մեր հարևան արհեստական պետությունը շարունակում է ցինիկաբար ժխտել Թուրքիայից ուղարկված ահաբեկիչների առկայությունն Արցախյան ռազմաճակատում։ Զինուժ Մեդյան պատրաստել է ևս մեկ տեսանյութ, որտեղ փաստերն ավելի խոսուն են, քան բառերը։ Չնայած նրան, որ Ադրբեջանի ղեկավարությունն ամենքեր փորձում է հերքել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմում Թուրքիայի անմիջական մասնակցությամբ ներգրավվել է Սիրիայում և Լիբիայում կրվող ահաբեկչական կազմակերպությունների վարձկանների, դրա ապացույցները բազմաթիվ են։ Մասնավորապես տեսանյութերից մեկում երևում է, թե ինչպես է արաբական արտաքինով և արաբերեն խոսող վարձկանների մի խումբ ինտենսիվ կրակում ինչ-որ ուղղությամբ։ Զինուժ Մեդյան մանրակրկիտ ուսումնասիրության ենթարկեց տեսանյութը։ Մասնավորապես, մեզ համար ակնհայտ դարձավ, որ վարձկանների հագուստի հիմնական մասը Ադրբեջանի սահմանապահ զորքերի համազգեստն է։ Խնդրեմ, գտեք գոնե 3 տարբերություն։ Հաջորդ դրվագը, ինչպես տեսնում եք, գործողությունների տեղանքում առկա է 2 միավոր տեխնիկա՝ հեռվում գտնվող զրահամեքենան և կադրի աջ կողմում ամենագնացը։ 2 դեպքում էլ գործ ունենք ադրբեջանական բանակի սպառազինության մեջ գտնվող տրանսպորտային միջոցների հետ։ Համոզվելու համար տեղափոխվենք 2017 թվական, իդեպ Նախիջևանում անցկացվող զորահանդես։ Ինչպես տեսնում եք, զորահանդեսի ընթացքում անցնող զրահամեքենան և տեսանյութում հեռվում երևացողը նույնն են։ Բացարձակ նույնն է նաև ամենագնաց մեքենան, Բաքվի զորահանդես և մեր օրեր։ Եթե ամբողջացնենք, ապա ակնհայտ է դառնում մի քանի գործոն՝ արաբական արտաքինով և արաբերեն խոսող խմբի հագուստը նույնն է, ինչ Ադրբեջանի սահմանապահ զորքերինը։ Վարձկանների խմբի տրամադրության տակ են ադրբեջանական բանակի զրահամեքենա և ամենագնաց։ Իդեպ, տեղին է նաև վերհիշել, որ Լեռնային Ղարաբաղի դեմ պատերազմ սկսելուց առաջ ադրբեջանական սոցցանցերում բազմաթիվ տեղեկություններ հրապարակվեցին, որոնց համաձայն իշխանություններն արգրավում են քաղաքացիների պիկապ տեսակի մեքենաները։ Հիմա արդեն ակնհայտ է դառնում, թե ինչ նպատակով էր իրականացվում այդ գործողությունը՝ վարձկան ահաբեկիչներին տեղափոխելու համար։ Ադրբեջանական բանակն ակտիվորեն օգտվում է վարձկան ահաբեկիչների ծառայություններից և դա այլևս ակնհայտ է։ Դավիթ Դավթյան, Զինուժ։ Մեր նկարահանող խմբերը շարունակում են աշխատանքը Արցախում, նրանք օրվա ընթացքում լինում են ռազմաճակատի ամենաթեժ կետերում և ականատես լինում ծանր ու թեժ մարտերի։ Իմ գործընկեր Զավեն Մաթևոսյանն է եղել Հադրութի շրջանում և արձանագրել այնտեղ տիրող իրավիճակը։ Աշխատել և ռմբակոծել են տարբեր տրամաչափի զենքերով,
եւ ականանետերով եւ հրանոթներով ամեն տեսակ զենքերով դիվերսիոն խումբ մտել էր վերևի մասից եւ ճիշտ ասած բոլորս դուրս ենք եկել մեկ մարդու նման կանգնեցրել հրաձգություններ ա եղել զոհեր վիրավորներ ունենք եւ հակառակորդի կողմից եւ մեր կողմից որ դեպքում կանգնեցրել եք զոհվել են 5 քաղաքացի դա տեղի ունեցել դիվերսիայի ընթացքում մայր ու երեխա եւ եւս 3 քաղաքացի Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնական է։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Օրեցօր ավելանում է այն երկրների եւ քաղաքական գործիչների թիվը, որոնք բացահայտորեն դատապարտում են Թուրքիայի հովանավորչությամբ Ադրբեջանի սանձազերծած պատերազմն Արցախում։ Հիշեցնեմ, օրեր առաջ Եվրոպական խորհրդարանի լիագումար նիստի օրակարգում հենց այս թեման էր, որի ընթացքում падգամավորների ճնշող մեծամասնությունը բոլոր քաղաքական խմբակցություններից հստակորեն եւ խիստ կերպով դատապարտեցին Թուրքիայի դերը հակամարտության սրացման մեջ, ինչպես նաեւ Ադրբեջանին աջակցություն ցուցաբերելու համար։ Պատմում է Հովանես Պարաշյանը։ Միջազգային կոշտ արձագանքները թուրք-ադրբեջանական ահաբեկչական գործողություններին շարունակվում են։ Մինչ Ալիև Էրդողան տխրահրչակ տանդեմը փորձում է ճշմարտությունը կոծկել կեղծիքների հեղեղով, նրանց դատապարտող խիստ քննադատությունները օրեցօր ավելանում են։ Ահաբեկիչների եւ վարձկանների Արցախ ներխուժելու փորձերը անհապաղ ճնշելու եւ կանխելու կոչով է հանդես եկել Ռուսաստանի Դաշնության գլխավոր դատախազ Իգոր Կրասնովը։ Հիմա առաջնահերթ խնդիր է մարդկանց պաշտպանելն ու նրանց արժանապատիվ անվտանգ խաղաղ կյանքի իրավունքը ապահովելը, այդ թվում հակամարտության տարածք վարձկանների եւ ահաբեկիչների, զենքի ապօրինի շրջանառության հարստացող եւ ահաբեկչական հարձակումները ֆինանսավորող անձանց ներթափանցման ցանկացած փորձ կանխելու ճանապարհով։ Ձախողված բլիցկրիգը սպառնում է Բաքվի համար խնդիրներ ստեղծել ոչ միայն մարտի դաշտում, այլև գլոբալ քաղաքական ասպարեզում։ Լեռնային Ղարաբաղում ահաբեկչական տարբեր խմբավորումների գրոհայինների տեղակայման մասին խոսել է նաեւ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայության տնորեն Սերգեյ Նարիշկինը հստակ ձևակերպելով. Մերձավոր Արևելքում կրվող միջազգային ահաբեկչական կազմակերպությունների գրոհայինները ակտիվորեն ներգրավում են հակամարտության գոտում տեղի ունեցող իրադարձություններին, ինչը խիստ մտահոգիչ է։ Մենք խոսում ենք հարյուրավոր եւ նույնիսկ հազարավոր ծայրահեղականների մասին, որոնք փող աշխատելու ակնկալիք ունեն Արցախյան նոր պատերազմում։ Մենք կասկած չունենք, որ միջազգային հանրության օժանդակությամբ հակամարտության կողմերն ի վերջո կհրաժարվեն ուժի գործադրումից եւ կնստեն բանակցությունների սեղանի շուրջ։ Սակայն մեզ չի կարող չանհանգստացնել, որ Անդրկովկասը կարող է դառնալ ահաբեկչական խմբավորումների նոր հավաքատեղի, որտեղից գրոհայինները հետագայում կարող են ներթափանցել Ադրբեջանին եւ Հայաստանին հարող պետություններ ներառյալ Ռուսաստան։ Եվրախորհրդարանի մի քանի տասնյակ պատգամավորներ օրեր առաջ նույնպես իրենց աջակցությունը հայտնեցին Արցախին եւ հայ ժողովրդին, պահանջելով Արցախի դեմ Ադրբեջանի եւ Թուրքիայի սանձազերծած ռազմական գործողությունների հստակ եւ հասցեական դատապարտում։ Ադրբեջանին աջակցում են Թուրքիան եւ ջիհադիստները։ Մենք չպետք է հանդուրժենք այս ամենը։ Արցախահայերը պաշտպանվում են ագրեսիայից։ Էրդողանը եւ Ալիևը լարում են իրավիճակը։ Մենք պետք է կանգնենք հայ ժողովրդի կողքին։ Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիան Եվրախորհրդարանում առավել ակտիվ քննադատում էին ազգությամբ ֆրանսիացի եւ հույն պատգամավորները, նշելով, այնինչ տեղի է ունենում Լեռնային Ղարաբաղում հայոց ցեղասպանության ծրագրի շարունակությունն է Թուրքերի կողմից։ Պետք է դատապարտենք այս վայրագությունները։ Լարվածությունը վտանգ է ողջ տարածաշրջանի համար։ Մենք պետք է կենտրոնանանք Թուրքիայի վրա։ Նրանք հրահրում են այս հակամարտությունը։ Շվեդիան ներկայացնող Կարլ Վեյմերսն էլ միջազգային հանրությանը կոչարեց հավասարության նշան չդնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ իրերը կոչել իրենց անուններով։ Սա ջիհադիստների դաշնակից Էրդողանի աջակցությամբ ադրբեջանական բռնապետ Ալիևի ագրեսիվ պատերազմն է Իոսիֆ Ստալինի գործած սխալի Լեռնային Ղարաբաղը Հայաստանից անջատելու պատճառով։ Ես ճանաչում եմ Արցախի Հանրապետությունը, հայտարարեց Եվրոպական խորհրդարանի Գերմանիա ներկայացնող անկուսակցական պատգամավոր Մարտին Զոնենբորնը։ Չի ցանկանա շատ ժամանակ վատնել Ադրբեջանի վրա։ Այս հայտարարպետությունը կապված է Եվրոպական արժեքներին իր նավթամուղերով։ Բաքուն անում է այն ամենը, ինչ կամենում է։ Շնորհիվ
Էրդողանի, որը ցույց է տալիս իր նպատակադրվածությունը՝ ավարտին հասցնել 100 տարի առաջ սկսված հայերի ցեղասպանությունը։ Թուրքիայի կողմից ադրբեջան-սիրիացի վարձկաններ տեղափոխելու լուրը ավելի վաղ հաստատել էր նաև Պենտագոնը, այդ մասին հայտնել էր Sky News Arabian։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարության ներկայացուցիչը նշել էր տեղեկություններն այն մասին, որ Թուրքիայի ու Ադրբեջանի միջև տասնյակ չվերթներով հարյուրավոր սիրիացի վարձկաններ են տեղափոխվել, հաստատված է եւ ճիշտ։ Հովհանես Պարաշյան, Զինուշ։ Այս օրերին դժվար է պատկերացնել որևէ հայի, որը մտքով եւ հոգով Արցախում չէ, որն ամբողջությամբ չի մտահոգվում եւ չի աղոթում առաջնագծում կանգնածին որի համար։ Մեր հայրենակիցները փորձում են ամեն կերպ եւ ամեն ինչով զորակցել ու օգտակար լինել թե սահմանին կրվող զինվորին եւ թե Արցախի ապաստարաններում պատասպարված մարդկանց։ Այս օրերին բոլորս մեկ բռունցք դարձած Արցախի կողքինն ենք եւ հաստատապես վստահ հաղթելու ենք։ Մենք Երևան կգտնվենք, բայց մեր սիրտ ու հոգին Արցախ է։ Զգում եմ, որ բոլորը ամեն մեկի նկատմամբ, ոնց որ հարազատ նկատմամբ ցավում են, իրենց սիրտը բոլորին համար ցավում է։ Բարդ ենք իրենցով, ունենք շատ մտերիմներ, շատ ընկերներ, բոլորին սպասում ենք, իրենց մեջքին կանգնած ենք, իրականում իրենք են մեր մեջքին կանգնած եւ պաշտպանում մեզ։ Շնորհակալ ենք։ Մենք քեզ շատ ենք սպասում։ Հաղթեք, մամի, հաղթեք, մամի, ուղղակի մեր մոտ գաք։ Ամբողջ հայությունը իրանց մեջքին կանգնած է ու որևիցե բանի համար չանհանգստանան, ամուր կանգնած ենք, պետք եղած դեպքում էլ բոլորով այնտեղ կկանգնենք։ Ես մեր զինվորների ցավը տանեմ, ձեռս ճարելն էլ ես էլ կեցա։ Զինվորներ ջան, քաջը կուպին դեղեք։ Մեր հաղթանակը մենակ մեր ուժի մեջ է։ Ուրիշ ճար չկա, մենք պետք է պայքարենք։ Ժողովուրդը միասնականության ադարել։ Սա է սփյուռքում Հայաստանում։ Էդի ավելի զինվորին ուժա տալիս արդեն։ Այլևս այս պայմաններում արդեն սփյուռքը հայրենիքը, հայրենիքը սփյուռքը եւ միասնական գեցվածք է ու դա շատ լավ բան է եւ ողջունելի է։ Հաստատ հաղթանակած ենք դուրս գալու այս ճակատամարտում։ Հաղթելու ենք, դախտենք, վստահ։ Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել ենք այսքանը, ես ես հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում խաղաղ գիշեր։ Հաղթելու ենք։